Զայների 5 կողմ 3 դեմ հարաբերակցության պազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը դրական եզրակացություն տվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը վավերացնելու մասին օրենքի նախագծին։ Այն կներառվի վաղը գումարվելիք խորհրդարանի լիագումար նիստերի օրակարգում։ Պազգային ժողովի կողմից կանոնակարգի վավերացման համար առնվազն 54 կողմ ձայն է անհրաժեշտ։ Մինչ այս սեպտեմբերի 26-ի սահմանադրական դատարանը որոշել էր, որ օգոստոսի 30-ին ստորագրված կանոնակարգում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են սահմանադրությանը։ Դեռևս հայտնի չէ, թե հայ-ադրբեջանական սահմանի որ հատվածում կլինի սահմանազատման հաջորդ գործընթացը, խորհրդարանում քննարկման ժամանակ ասել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հաջորդ հատվածի վերաբերյալ անգամ քննարկումներ չեն եղել, որևէ սկզբունք չի ամրագրվել։ Մի սահմանում կա, որը ես համարում եմ ռեալ պայմանավորվածություն, դա պետք է որոշվի կոնսենսուսով, կողմերից մեկը չի գալու, ասի, եկեք շարունակենք այս հատվածում, նշել է նա։ Գրիգորյանը հավելել է, Տավուշի մարզի հատվածը եղել է ամենաբարդը եւ ամենաբարդ հատվածից սկսել է նույնպես կոնսենսուսի արդյունք է եղել։ Հայաստանի կառավարությունն այս փուլում չի քննարկում BRICS-ին անդամակցելու հարցը, լրագրողների հետ զրույցում ասել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Ըստ նրա, Հայաստանը կմասնակցի հոկտեմբերի 22-ից 24-ը Կազանում կայանալիք BRICS-ի գագաթնաժողովին, բայց այժմ դժվար է գնահատել կազմակերպության անդամակցության հեռանկարները։ Նշենք, որ Հայաստանի կառավարությունը հաստատել է BRICS-ի գագաթնաժողովին Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը։ Արարատի մարզում ավտոբուսից 3 ուղևորների ընկնելու եւ վնասվածքներ ստանալու դեպքով քրեական վարույթ է նախաձեռնվել։ Դեպքը տեղի ունեցել հոկտեմբերի 20-ին Նորավանք-Երևան ճանապարհին էքսկուրսիայի մեկնած դպրոցականներով ավտոբուսի դռները բացվել են, ինչի հետևանքով 2 երեխա եւ 1 ծնող ընկել են։ Տուժածները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արարատի բժշկական կենտրոն, որտեղից անչափահասները տեղափոխվել են Երևան քաղաքի 2 տարբեր բուժհաստատություններ։ Նրանց վիճակը բավարար է։ Ռուսաստանն այս տարվա առաջին 6 ամիսներին երկրից արտաքսել է շուրջ 86,000 միգրանտների, ավելի շատ, քան ամբողջ 2022 թվականի ընթացքում։ Դատական որոշումների համաձայն ամենից հաճախ օտարերկրացիներին վտարում են ներգաղթի Ռուսաստանում բնակության օրենքները խախտելու կամ ապօրինի աշխատանքային գործունեության համար։ Ներգաղթյալների դեմ սահմանափակումները խստացվել են Մերձ Մոսկովյան Կրոկուս Սիթի հոլում հարձակման հետևանքով, որի արդյունքում շուրջ 145 մարդ զոհվեց։ Դրանից հետո ռուսաստանյան ավելի քան 20 շրջաններում էլ տեղական իշխանություններն արգելել են օտարերկրացիներին աշխատանքի վերցնել սննդի կամ ծառայությունների մատուցման ոլորտներում։ Միացյալ Նահանգները շուտով կսկսի հետաքննել, թե ինչպես են արտահոսել խիստ գաղտնի հետախուզական փաստաթղթերը, որոնք նկարագրում են, ինչպես է Իսրայելը պատրաստվում պատասխանել Իրանի հարվածներին, հայտնել է ներկայացուցիչների տան խոսնակ Մայք Ջոնսոնը։ Հույժ գաղտնի փաստաթղթերը սոցիալական ցանցերում հրապարակվել են 2 օր առաջ, դրանցում արբանյակային լուսանկարներ կան իսրայելական զինուժի, զինամթերքի եւ վարժանքների, ինչպես նաեւ Իրանին հասցվելիք հարվածի հնարավոր հետևանքների վերաբերյալ։ Ամերիկացի պաշտոնյաները անանունության պայմանով ասել են, թե փաստաթղթերն իրական են, բայց դրանք հավանաբար ներկայացնում են միայն մի մասը այն տեղեկատվության, որը կա Միացյալ Նահանգների տրամադրության տակ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը չի պատրաստվում հրաժարական տալ։ Հասկանում են ֆուտբոլասերների դժգոհությունները, բայց չեմ ընդունում վերջնագրերով խոսելու գործելավոճը։ Իր հրաժարականի կոչերին ի պատասխան այսօր հայտարարությունը տարածել Մելիքբեկյանը։ Նա հավելել է, ՀՖՖ ղեկավարությունը պատրաստ է ցանկացած քննարկումների, խնդիրների վերհանման եւ դրանց լուծումները գտնելու նպատակով։ Հոկտեմբերի 13-ին Երևանում կայացած Հայաստան-Հյուսիսային Մակեդոնիա հանդիպումից հետո, որն ավարտվեց հյուրերի հաղթանակով, Ալեքսանդր Պետրակովը հեռացվեց հավաքական մարշչի պաշտոնից, սակայն ֆուտբոլի ազգային հավաքականի երկրպագուների հայկական առաջին ճակատը պահանջում է Մելիքբեկյանի հրաժարականը։